s'est arrêté. Չէ, փոքրիկ արդեն եղել է հանդիպման, բայց մեզ չի ներկայացվել այդ մեծ ծրագիրը, այդ գաղափարախոսությունը, որպեսզի մենք քննարկենք։ Չգիտեմ, սա ընդհանուր Հայաստանի ճակատագիրը, պետք է մենք վերևից գանք։ Ո՞րն է Հայաստանի տեղը։ Էժան ապրանքի մեջ է, հա՞, Կանաչի կամ Լոնի բանանի մեջ է, կամ Էժան խաղողի մեջ է, երբ որ Ադրբեջանում, Թուրքիայում կամ Պարսկաստանում խաղողի արժեքը երկու անգամ ցածրի հա կամ վաճառքի դինը երկու անգամ ցածրի Հայաստան։ Թե մեր տեղը թանկարժեք ապրանքների արտադրության մեջ է։ Այսինքն էս պետք է մատուցի ունես։ Դա բուժերային մի ժամանակ եւ միջոցներ, որ մենք կարողանանք ռեբրենդինգ անել եւ բարձրանալ, այսինքն գրելով վնասներ բարձրանալ, ավելի բարձր դրերի գնահիշը սայն, հա, այսինքն սուբսիդավորում սպասվող վնասների, բայց մենք շատ մեծ թռիչք կկատարենք դրան, շատ մեծ թռիչք կկատարենք եւ աշխարհը մեզ լուրջ կընկալի։ Այսօր մենք արտահանում ենք կոնյակ 2.5 դոլարով էլ կունենք արտահանում Հայաստան։ Պատկերացնու՞մ եք մեկ շիշը 2.2-2.3 տարժեքի պարագայում։ Լուրջ կընկնի այդ կոնյակը։ Բայց կը մաղը պիտի մաղի, հա։ Որը կոնյակից մենք պետք է հրաժարվենք։ Կոնյակը մեր չի։ Առհասարակ։ Կոնյակը պարտադրված արժեք է Հայաստանին։ Սկզբից ցարական օլիգարխիայի կողմից, հետո խորհրդային միության անգենանալի վիճակից, որ պետք է շարունակել այն ինչ որ ուներ, այլ չկարողացան ստեղծել նորից, հետո արդեն մենք չկարողացանք դրա տակից դուրս գալ, որտեղ ունենք շատ մեծ դեռ մեծերի պարտ։ Փակ շրջան առաջացած։ Չի լինի կոյակը պայեն, գինի բարձրացնի։ Չի լինի։ 95% այսօր կոնյակն է մեր մարմնի, պորտֆելի, այդ 95%-ը շատ մեծ բան։ Պետք է երկրին շոկային թերապիա։ Պետք է այդ 95%-ը գոնե 50% շոկային հեղանակով։ Դեռ գա գինի, հա։ Հետո մտածենք այդ 50-ը կարելի է պահել, թե ինչ կա։